որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլ, բայց ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչի եք ազատ, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք այս դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղիդ պետք է տանեմ լցնեմ ԱԱՑ-ի պատվալը, որ մամուլի Առաջինը դու պետք է գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչ ա գրում։ Ինչ ա գրում ձեր մասին մամուլը։ Գրում ա, որ օտարերկրյա գործակալ եք, 5-րդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածներին նստեք տեղները, ձեռներդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղդ ասի, ներվերս չուտես։ Լռություն, լռություն դահլիճում։ Վախի, լռություն։ Նստեք, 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 նստեք։ Մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել։ Նստեք, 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 նստեք։